բոլորին Դավիթն է ձեր հետ, այսօր մենք ծանոթանանք մի քանի ֆունկցիաների, այսպես ասած, նաև ֆիշկեքի հետ, ես ձեզ ցույց կտամ մի քանի ֆունկցիաներ, որոնք համ օգտակար են, համ էլ շատերը ցանկացել են կարողանալ օգտագործել, դրա համար մեզ պետք է իհարկե հեռախոս, համար առաջին, մտնում ենք նաստրոյքի, պունկտ ուպրավլենյը, օրինակ այսպես iOS 11 ինչ եղել է, այսպես որ բարձրացնում ենք փոխված էր, նաև այսպես տեսեք տակերը լինում է ուրիշ բաներան էլ, դրա համար ինչպես ասի մտնենք նաստրոյքի, պունկտ ուպրավլենյը և այս տակինը, և այսպես իրանք իրականում ես եմ սրանք սաղ միացրել, որը ուզում եք, իրականում սրանք սաղ անջատված նեղը, ես եմ սաղ պլյուսարը և այսպես տակը հայտնվում են նրանք, օրինակ մենակ ես սա չեմ այլ, որտեղ որը ձեզ պետք է, դա էլ սխմեք, օրինակ կամ որը ձեզ պետք չէ, այսպես մինուս սխմեք և ու դալից և տակը նորից հայտնվում է, և այսպես պլյուս սխմում եք և նորից հայտնվեց տայմերը, նաև եկեք մի քիչ բարձրացնենք, նաև օրինակ սա համար առաջինն էր, իսկ հիմա երկրորդը, մտնում ենք նաստրոյքի ասնավնի է, ունիվերսալնի դոստուպ, լուպա, լուպան հնարավորություն է տալիս տեսնել, թե մենք կարողանում ենք կամերան ինչքան ուզենանք մոտիկացնենք, այսպես անջատված էր սխմում ենք, նաև ինչպես ուստվեցի, այստեղ է կարող եք լուպան միացնել, էլ չմտնել այս նաստրոյքի, և այսպես երեք անգամ սխմում եք ձեր կնոպկեն, և այսպես բերում է, և այսպես կարողանում եք շատ մոտիկացնել, այսպես շատ լավ է, դուք էլ օգտագործեք, իսկ հիմա համար երրորդ, նույնպես մտնում ենք նաստրոյքի, ասնավն է ունիվերսալնի դոստուպ և այսպես ժիրնի շրիֆտ, այսպես դալշ ենք սխմում, եթե դուք չեք կարողանում աչկերը մի քիչ լավ չեք տեսնում կամ ուղղակի մարդկան իրեն ներվայնացնում այդպես փոքր գրվածքը, դուք կարող եք այդպես ժիրնի շրիֆտը միացնել, այսպես տեսեք ավելի մեծանում են թվերը, օրինակ տեսեք ժամնել և տեսեք նաստրոյքի գրածնը ինչ մեծ է, անունները և այդպես ասնավնի է ունիվերսալնի դոստուպ և այստեղ ժիրնի շրիֆտը և նորից ուզում եք անջատեք, նորից անջատում եք, իսկ հիմա համար չորրորդ, նորից մտնում ենք ասնավնի է, ունիվերսալնի դոստուպ և ֆորմը կնոպըք և այսպես ինչպես տեսնում եք գրվածքի տակը գիծ եղավ, այսպես տեսնում եք, իսկ հենց անջատում ենք, տեսանք վան հետացավ, միացնում ենք, հայտնվում է, ես դա իմ համար տարբերություն չկա, թոմնը միացրած, իսկ հիմա համար 5-րդ, նորից ասնավնի է, ունիվերսալնի դոստուպ, և Essive Touch-ը իմ այն դմը միացրած է, այսպես մտնում ենք և միացնում ենք, այստեղ այսպես քառակուսի բան է հայտնվում, դա շատ նույնպես օգտակար բան է, օրինակ եթե ձեր դամոյի կնոպկեն կամ բլակիրովկայի կնոպկեն անջատված է, դա ձեզ լավ հնարավորություն է տալիս, օրինակ տեսեք, եթե փչացած է իմ կնոպկեն, այսպես ես ինչ-որ մի ծրագիր եթե մտածեմ լինում, այսպես սխում եմ դամոյ և տեսեք անջատվեց, կամ օրինակ մենյու վերխնվը ուրովնյա, այսպես պլյուս է կանում, ստեղ հայտնվում է, սխմում եք, կարող եք այսպես ավելացնել, ունակ զաբլակիրվեց էկրան, դա էլ է լավ, ունակ եթե ինչպես ասի սա փչացած է, նույնպես կարող եք այսպես սխմում եք և բլակիրվկա էկրան, և անջատվեց հեռախոսը, կարծիքով շատերը հավանում են և նույնպես մինուս է կան և նա անհետացավ, նաև
Այստեղ կա նպրազնաչներ սպակոյը, դա նա է նշանակում, որ դու կարող եք տոկոսը, եթե շատ բարձացնեք, օրինակ միջև 100 եթե դնենք, սա այսպես լավ երևացող է, միշտ կմնա, իսկ ստանդարտ չափը իմ համար, ես որ միացրել եմ, նա 33 է եղել, այսպես թափանցիկ է, որպեսզի մարդուն էլ այդքան չխանգարի, իսկ եթե վաբշե չեք ուզում, ինչպես տեսնում եք, վաբշե վատ երևում, բայց իմ համար այսպես ստանդարտ չափը լավ է, այստեղ այսքանը, իսկ հիմա 6-րդը, մեկ վարկեմ, մտնում ենք նաստրոյկի, մեկ վերկեն, ասնավնի է, հա, չէ, ասնավնի է, չէ, պունկն ու պրավլի, ոչ է ստեղ չէր, մեկ վերկեն, ասնավնի է, ունիվերսալնի, հա, մտնում ենք ասնավնի է, ունիվերսալնի դոստով, և շատերը ցանկանում են, որպեսի նրանց հեռախոսի զանգելուց կամ նամակ ուղարկելուց սպիշկան է վարվի, և այսպես սպիշկ է պրիդուպրիզին է սխվում է, և իմ մոտ միացյած է երկուսն էլ, համ զանգին է, համ բեշունում ռեժիմ է, նամակ գալուցել է միանում, նույնպես շատ լավ բան է, ես էլ եմ հավանում, և առանցնապես այսքանը, տեսնենք էլ ուրիշ բան չկար, հան, և 7-րդը, այստեղ նույնպես մտնում ենք նաստրույկի և բերում են եբիսպակոյից, եթե սխվում ենք, այստեղ ինչպես տեսնում եք լուսին է հայտնվում, զարյատկի կողքը, և դա հնարավորություն է տալիս, եթե դուք ցանկանում եք քնել կամ ձեզ չան հանգստացնեն, դա սխում եք, և եթե ձեզ զանգում են կամ նամակ են ուղարկում, ոչ զանգն է գալիս, ոչ նամակը, և այդպես դուք հանգիստ կարողանում եք հանգստանալ, և այհիմա իրոք այսքանը, եթե հավանեցիք այս ֆունկցիաները դրեք լայք և գրանցվեք իմ ալիքին, դուք նույնպես օգտվեք այս ֆունկցիաներից և կարող եք մեկնաբանություններում նշել, արդյոք դուք արդեն օգտվում եք այս ֆունկցիաներից, ձեզ հետ Դավիթը, կհանդիպենք շատ շուտով.